გაკვეთილი გვაქვს? მე სუპერმარკეტი. არის ჩვენ. Արդեն մի քանի տարի է Վրաստանի հայկական դպրոցներում գործում է կամավորության սկզբունքը։ Վրաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններից կամավորներ են գալիս եւ դպրոցներում ուսուցիչների հետ համատեղ ավելի կոնկրետ վերացին ուսուցիչների կազմակերպում ուսումնական դասընթացը։ Այս տարի դպրոցներում անգլերեն ուսուցման համար եւս ուսումնական գործընթացում կամավորներ են գրկվեցին։ Այս կամավորները սակայն Վրաստան են եկել Ամերիկայից եւ պարտավորվել մեր դպրոցներում դասընթացներ անցկացնել։ Այսօր մենք որոշեցինք անդրադառնալ կամավորության թեմային եւ ավելի մոտիկից ցանցանալ դպրոցներում կամավորների աշխատանքին։ Հոդեսաց պրոյեկտիս մի էր գամոցխադեպուլ կոնկուրսի վիղեպտի մոնացիլ է ուբաս, նիշնոլովա արքոնդա սատ գամի շովրեն, մինդա ոտքարոմ ձալիան գամի մարդլադա մողթի նինոց մինդաշի, ագերուկ է ոտխից էլի ակվար, դա սիմարցլը գիտխրատ արդսիս է մարդիվ է մինուսոցոս դախոտ գրադուս խինվաշի, ովել դիլից ախույդ ես կոլաշի, սատաց բավշվեբի գելոդեբիան սիխարուլիտ, ստորետ մատի տամսախուր է բարոմ ոտխից էլի ակվարդա վեր վելևի ակավորովաս, ասև է ակ մոմուշավեմ աստավլեպլեպիս դիրեկտորիս, ռոմրեպիս թավիանդ սիտպոստեղ ուրադղեպաս արմակալեպեն. So this is my first year in Peace Corps. It's a program I've wanted to participate in for many years, and I'm very glad to be here in Georgia, here in Ninots Minda. I really enjoy living here. People are very kind, and I enjoy working with the students and the teachers. I'm also involved in other projects around Georgia, working with other volunteers, doing trainings in other cities, running summer camps. And so this work has been very rewarding so far, and I really enjoy it. Արդեն 2011 թվականից ինչ գործում են այս ծրագրերը, որ դպրոցներում մտնում են այսպես կոչված ուսուցչի օգնական են մտնում որպես դպրոցներում մեր կամավորականները, նրանք օգնում են դասընթացի ժամանակ, օգնում են հիմնական ուսուցչին, նրանց դերը այն է, որ ասենք մենք դպրոցում ասենք օրինակ ունենք երկու լեզվի վոլոնտյորներ, մի խումբը դա վրաց լեզվի ուսուցիչներին օգնականներն են, իսկ մեկ վոլոնտյորը ունենք, այս տարի ճիշտ ասած առաջի անգամն է Ամերիկայից եկել մեր վոլոնտյորը Ռեյչելը, նա օգնում է ասենք անգլերենի դասընթացների ժամանակ, նրանց դերը կայանում է նրանում, որ ասենք երկուսն էլ ասենք վրացերեն լեզվինն էլ անգլերեն լեզվին էլ նրանց դերը մեծ է, այն ասենք առումով, որ Ամերիկայից որ եկել է Ռեյչելը, ասենք նա խոսում է այն լեզվով, որ երեխաներին համար դա մի քիչ էլ կարող է օտար չթվա, բայց դել քանի որ Ռեյչելը ինքը անգլերենի ինքը հենց բնիկ ամերիկացի է եւ անգլերենը նրա համար նրա մայրենի լեզուն է, իսկ ասենք Մարիի համար ասենք վրացերենը նա վրացերենի լեզվի կարողն է եւ նրանց օգնությունը հիմնականում նրանում է, որ նրանք տեսնում են երեխաների մոտ ասենք թե շեշտի, թե բարի ինչ-որ արտասանության մեջ, նրանք ուղղությունն են ավելի ճիշտ ցույց տալիս, որ երեխաներին օգնեն հեշտ տիրապետեն լեզուն։ Դե մեր դպրոցը ելի իմ կրկնում 2011 թվականից էլ արդեն ծրագրի մեջ է, սովորիր Վրաստանի համար, հենց սկսվեց ծրագիրը, աստավլեսակարթվելստվիս, դա կարթուլի մոմավալի թավիստվիս, ծարմտեպիստվիս, ահա, այդ երկու ծրագիրներ մեր մոտ, ասենք երկու ծրագր, այդ ծրագրով եկել էին, արդեն 5-6 վոլոնտյոր, ասենք մեր դպրոցը մտել է, ասենք, եւ անցյալ տարի հնարավորություն, նախանցյալ տարվանց այսինքն դա սկսվեց, հնարավորություն տրվեց, որ տեղական մեր երեխաները, որոնք որ ավարտել էին Թիֆլիսիում, ասենք կամ Ախալցխեում կամ որտեղ որ վրացական բուհերը ավարտել էին բուհերը, որպես տեղական, ասենք դպրոցի ներկայացուցիչ, որը արդեն ավարտել սովորել է, եկել է եւ տիրապետում է լեզուն, նրանց էլ հնարավորություն տվեց, նրանք էլ նույն ձևով ուրիշ արդեն մի ուրիշ ծրագրով մտնում են դպրոց եւ էլի ուսուցչի օգնական են, բայց մեր ասենք տեղական երեխաները ավելի շատ նրանց ասում է ոչ թե հիմնական միայն կենտրոնանան վրացերն համար, ոչ, մեր երեխաները օգնություն են ցույց տալիս, ասենք մեր դպրոցում կա մեկը ունենք մենք, որը օգնություն է ցույց տալիս
պատմության ուսուցչուհին, աշխարհագրության ուսուցչուհին, որովհետև որ գիտեք, որ մեր դասագրքերը, ասենք, կազմված են պատմության եւ աշխարհագրության դասագրքերը կազմված են այնպես, որ այնտեղ կա եւ հայերեն լեզվով, եւ վրացերեն լեզվով նյութեր։ Եվ օգնությունը նրանց կայանում է շատ մեծ օգնություն է, որովհետև որ դասի ընթացքում այն վրացերեն մասի, ասենք, որ դեպարզ է, որ մեր ուսուցիչները, ասենք, նրանք լեզուն չեն թերապետում վրացերենը, եւ նրանց համար շատ դժվարտ կլինի։ Եվ նրանց օգնությունը մեծ է դրանում, որ նրանք օգնում են ուսուցիչին դասի ընթացքում, ասենք, որ դասը չընթացվի, նրանք այսպես հոսուն է դասը տեղափոխվում է հայերենից վրացերեն, վրացերենից անցնում է։ Ես չեմ ասում, որ դա երկլեզու կրթություն է, ոչ, բայց նրանց օգնությունը այդ ժամանակ շատ մեծ է։ Դե մեր երեխաները, ասենք աղջիկները հան նստած են հիմա, մեր աղջիկները շատ ակտիվ երեխեք են, նրանք միշտ ամեն ինչում պատրաստ են օգնությունը ցուցաբերելու, եւ դա մեծ է նրանց օգնությունը, էլի եմ գրգնում, շատ լավ է։ Մենք արդեն սովորել էինք, որ ասենք Մարին արդեն մեոթից էլ է, հո Մարին 4-րդ տարին է, որ Մարին մեր մոտ է, արդեն մեր դպրոցում է, չի գնում մեր դպրոցից, դուրը շատ է եկել մեր դպրոցը։ Մենք էլ որ սեպտեմբեր արդեն բացվում է, ասում ենք մեր ուսուցիչներին, ես միշտ հարցնում եմ, Մարին գալու է այս տարի։ Կա մի այսպիսի տեսակետ, եթե կամավոր ես, ապա այդպիսին ես նաև գովարքով ու մտածելակերպով։ Կարող ես կիսվել նրանով, ինչ ունես օրինակ աշակերտներին փոխանցել այն գիտելիքը, որը դու ես ստացել։ Մեր տեսանյութի հերոսներից մեկը Ամերիկայի ժամանած կամավորը ոչ միայն սովորեցնում է, այլև սովորում։ Նա հայերենի դասընթացների է մասնակցել ու կարողանում է հեշտորեն հաղորդակցվել նաև հայերենով։ Բարև ձեզ, ես Ռեյչելն եմ, ես Տեխասից եմ, Ամերիկայից եմ, ես Նինոս Մինդայի դպրոցի կամավոր եմ, ես պարակում եմ և հայերեն, և վրացերեն Նինոս Մինդայում, և շատ ուրախ եմ լինել այստեղ Նինոս Մինդայում։ Դե սկզբից պայմանը այսպես է, որ նրանք երկու տարով են գալիս, անպայման երկու տարի, բակալավրիատ ավարտելուց հետո նրանք երկու տարով գալիս են, աշխատում են, և նրանց տրվում է հնարավորություն, որ հետո գնան մագիստրատուրան շարունակեն անվճար։ Նրանց գրանտը սա է, որ երկու տարի պետք է աշխատեն դպրոցում, աշխատավարձով է, իհարկե աշխատավարձով է, և չգիտեմ, այսքան տարի է մնացել են, մենք գոհ ենք մեր երեխաներից, նրանք էլ մեզանից ինձ թվում է, որ գոհ են մնում, և միշտ էլ մեր աշխատանքը, այսպես ասենք, ջերմ է եղել, ջերմ, մենք շատ ջերմ ենք։ Այս տարի մեզ համար նորությունները Ռեյչելը, մեր համերաշխության կորպուսի ներկայացուցիչն է Ռեյչելը, փիս կորպուսն է մեր Շիդովիս կորպուսը, և ասենք մի քիչ մենք հլը մենք ադապտացիայի շրջանում ենք Ռեյչելի հետ, մի քիչ մենք նրա հետ դեռ նոր է մեր աշխատանքը, որովհետև որ ասենք դե պատկերացրեք, որ մեր մենտալիտետներն է, ասենք դե վրացերենի Վրաստանի հետ, մենք Վրաստանում ենք ապրում, ասենք մենք արդեն գիտենք, որ կոմունիկացիան մեր ինչպես պետք է լինի, դե մենք գիտենք մեր ադատները, մեր ծեսերը, մեր ամեն ինչը, բայց Ռեյչելի հետ մենք մի քիչ դժվարանում ենք, որովհետև որ Ռեյչելը դե ինքը Ամերիկայից է եկել, մի քիչ նրա հայացքներն է ուրիշը, մերը ուրիշը, բայց մենք ինչ կան գիտեմ, մինչև այսօր պրոբլեմ չունենք, չէ՞ Ռեյչել, նո պրոբլեմ։ Եվ վերջում եմ ուզում եմ ասել, որ ասենք այս ծրագրերը շատ լավ ծրագրեր են, և ես կողնակից եմ ինքս, որ դպրոցներում այս ծրագրերը շարունակվեն, չընդհատվեն, շարունակելի լինեն, որովհետև որ ես իրոք տեսնում եմ, որ արդյունք այս ծրագրերից։ Կամավորական աշխատանքը թույլ է տալիս նաև փոր ձեռք բերել, ինչ հետո անպայման գործնականում ինքնադրսևորման հիմք է հանդիսանալու։ Կամավորն աճում է որպես անհատ, և այդ գործնական արդյունքում շահում է նաև համայնքը։ Հատկում դա սկոլաշի մուշաղբա, դա բավշրեպտան մուշաղբա ծրթուլի է, գանսակ ուտրեպիտ իկի չեմ տուսի միտ ոմարի ծրթուլիրով, մատ չեմ ենեք արգա դարես միտ։ Թումցա մովա խերխետի սերոմ, դղես դղեոբիտ գվաքս կարգի ուրդի էրթովա, դա ասոտքվատ մատույս մես այդ մլեց իվա։ So I tried to be as conversational with them as possible. Ես շատ մեծ հաճույքով աշխատում եմ երեխաների հետ, ես աշխատում եմ, որ բարելավեմ իրենց գիտելիքները, կարևոր դերը ուզում եմ դնել, որ բարապաշարները շատ լավ լինի, ասենք հարստացնեն բարապաշարը։ Ես միայն օգտագործում եմ ոչ միայն տեքստերից այդ բառերը, այլ նաև կողքից, ասենք լրացուցիչ, որ նրանք ավելի լավ բառերին տիրապետեն և լավ խոսեն։ Աշակերտների հետ հաղորդակցման խնդիրներ կամավորները գրեթե չունեն։ Սկզբնական շրջանում բնականաբար լեզվի առումով լսարանի հետ կապը փոքրիչ դժվար էր։
Սակայն ըստ կամավորների հետ սետե դասապրոցեսը սկսեց ավելի սահուն ընթանալ։ I really enjoy living here. People are very kind. I enjoy learning about people's traditions, drinking coffee, and getting to know people. Ես շատ ուրախ եմ, որ եկել եմ այստեղ եւ ապրում եմ այս մթնոլորտում։ Ժողովուրդը շատ բարի է, շատ հյուրասեր, մանավանդ այդ սուրճի խմել process-ը շատ ինձ դուր է գալիս։ Շատ եմ սիրում շփվել մարդկանց հետ։ Նախքանից ճիշտ է այստեղ եկել են էլի կամավորականները։ Դե ժողովուրդը ասում է, որ շատ տարօրինակ է, որ այդքան ճանապարհ կտրում գալիս են այստեղ ապրում են, բայց շատ հաճելի է, ես շատ ուրախ եմ, որ այստեղ են։ Very open to the idea of a volunteer. There's not many foreigners who come here, so I expected that people would find it a bit strange, and they do think that I'm strange, but not in a bad way. 21st. Okay, very good. Now, today, what is this? What is this? I want to see the students here just be more excited to learn English. I want to see that they Ես կցանկանամ, որ մեր երեխեքին 2 տարի հետո տեսնեմ ավելի հստակ, ավելի վստահ խոսել անգլերենով։ Հիմա բոլոր միջոցները կա, ինտերնետով նրանք կարող են ամեն ինչ տեսնել, ամփոփել, սովորել, զարգացնել նրանց գիտելիքները։ Կարևորը, որ նրանք անգլերեն take the initiative to use English in their lives and continue to improve it. Խե դամատի ձալյան դիտում ավասրատքան ու 4 წელი ակվար და მათ შესაძლებლობებ ძალიან კარგად გავეცანი და დარწმუნებული ვარ რომ მომავალში ისინი იპოვიან თავიანთ გზას და თავისუფლად შეძლებენ საუბარს ქართულ ენაზეც. Կամավորական աշխատանքների կարևորությունը փաստ է մարդիկ իրեն շահից առավ մեր դպրոցների համար են աշխատանք տանում։ Մեր աշակերտների կողքին են հմտաստում են նրանց տրվելի գիտելիքը։ Մենք էլ մեր հերթին պարտավոր ենք հարգել նրանց, ովքեր իրենց ունեցածը մեզ են ծառայեցնում։ Hello. Hello.